Պարոն Մաղսուդյան, ինչպես Սրբազանն է հայտարարել, այսօր շատ կարևոր օր է, նաև ազգային ժողովում սպասում է կառավարության այդ հարցու պատասխանը, որտեղ ներկա է գտնվելու նաև կառավարության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Իշխանական պատգամավորներն անդրադարձել են շարժման և այսօր կայանալիք հավաքին։ Մասնավորապես ազգային ժողովի նախագահը նշել է, որ չփորձեն սադրել ոստիկաններին, իսկ մեկ այլ պատգամավոր է, լիդեմս Անդրանիկ Քոչարյանի, նշել է, որ եթե ժողովրդին տարան հարձակման արժեի վրա, շենքը բոլոր միջոցներով պաշտպանվելու է։ Ինչ վերաբերում է հայտարարությանը, որ մենք ժողովրդին պետք է տանենք հարձակման, նման բան չկա, նման բան գոյություն չունի, սադրողն էլ են իրանք, հարցակողնել են իրանք ժողովրդի վրա, փորձը ցույց տվեց ԱԳՆ-ի առաջին, ոնց են իրանք ժողովրդին սադրում ու ժողովրդի վրա հարցակում, բերման ենթարկում։ Ոչ, Սրբազան հայրը նման մոտեցում չունի, Սրբազան հայրը ամեն ինչ անում է, որ ժողովրդի կողմից ոչ մի քայլ, ավերնորդ քայլ չնի, խաղաղ ակցիա են կազմակերպում, իրենց խաղաղ ակցիան են կազմակերպում։ Ինչ վերաբերում է Ալեն Սիմոնյանին կամ Անդրանիկ Քոչարյանի հայտարարություններին, ես դրա համար բազմից անգամ անդրադարձել եմ, որ սադրեն, սադրողները իրենք են, սադրողները իրենք, սեփական ժողովրդի հետ խոսալու ձև չունեն, սեփական ժողովրդի հետ ճիշտ չեն կարող խոսան, մոռանալով, որ այդ մանդատները սեփական ժողովուրդն է իրենց տվել, թող դրա մասին խոսան։ Ալեն Սիմոնյանը ոսկե պարում էլ էր կալի ապրում, հայտարություն էր անում, ինչ է, ինչ կլնի, որ թուրքերի հետ չապրենք, բայց տենց էլ չեկավ մի անգամ ոսկե պարը, Ալեն Սիմոնյանը ոսկե պար չեկավ, Կիրան չեկավ, եթե դուք ժողովրդի կողմից ընտրված եք, ժողովուրդը ընտրվել, այդ մանդատները ձեզ ժողովուրդն է տվել, մի անգամ եկեք ձեր սեփական ժողովրդին տեսեք, ձեր կողմից ընտրված ժողովրդին տեսեք, այդ ժողովուրդը ոնց են ապրում ոնդե, ինչ վիճակում են ապրում, ինչ վիճակով են ապրելու, ծառերի հետևում են ապրելու, որ հակառակորդին են չտեսնի։ Ըստ իրենց կառավարության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը այցելում է ժողովրդին, դրանով արդեն իսկ ասում են ամեն ինչ ասված է, ժողովուրդը իր խնդիրների հետ մենակ չէ։ Ժողովուրդը լիքը խնդիրների ունի այստեղ, լիքը, եւ ժողովրդից աղին մարդ ներկայ այստեղ, միայն ես չեմ այստեղ, լիքը մարդիկ սահմանամերձ գյուղերից, ովքեր որ իրենց դժգոհությունն են հայտնում, ներկա են առաջորդից Սրբազան հոր հետ և միջևերջը ստեղ են, կայնած են ստեղ, գիշերում են ստեղ, պայքարելու իրենց արդարության, իրենց ազատության համար, իրենց հողջրի համար։ Պարոն Մաղսուդյան, ԿՊԱ-ական պատգամավորներից մեկը երեք հայտարել է, իբրև թե իրեն զանգահարում են, հայհոյում, սպառնում, այդ կապակցությամբ դիմել է իրավապահներին, արդյոք Տավուշը հանրահայրենիքի շարժման մասնակիցները նման բան անում են կամ ունակ են անելու։ Մեր մեջ նման մարդիկ չկան, Սրբազան հայրը հայտարարել է, եթե նման մարդիկ լինեն, ուրեմն դրանք մեզանից չեն, սադրողներն են մեզանից չեն, այդ սադրողներն են իրանցից, քաղաքացիական համազգեստով հակնված միլիցիաները, ոստիկանները, որոնք որ սադրում են, քանի անգամ ենք շարքերից հանել մեր շարքերից ոստիկանները, որոնք որ փորձում են սադրեն ժողովրդին, չկա, նման բան չկա, մեր ժողովրդի մեջ, Տավուշ անուն հայրենիքի շարժման մարդկանց մեջ խիստ դրված է, ովքեր որ նման գործողությունների դեմ են սադրեն ոստիկաններին, ուրեմն դրանք մեզանից չեն, մեր շարքերից չեն, մենք մեր խաղաղ մեր ակցիան ենք իրականացնում, ընդամենը խաղաղ ակցիա, ոչ մեկ ստեղ սադրող չի, ընդամեն այս մարդիկ, ովքեր որ հավաքվել են ստեղ, իրենց ակցիան են իրականացնում, իրենց պահանջն են ներկայացնում, որի մասին ամեն օր Սրբազան հայրը ներկայացնում է, ասում է ժողովրդին։ Վերջում նաև ձեր կոչը կամ ուղերձը այսօր սպասվելի հանրահավաքից առաջ քաղաքացիներին, ինչ կարող եք ասել նաև ոստիկանությանը։ Ես բոլորին կոչ եմ անում, որ խաղաղ ձևի, խաղաղ կարգով անցկացնենք ակցիան, ու մենք խաղաղ կարգով ենք անցկացնելու, չփորձեն սադրեն ոստիկաններին, եմ հատկապես ոստիկանական զորքերին եմ դիմում, որ հարգելի ոստիկանական զորքեր, բոլորդ ուսադիրներ ունեք, հարգեք ձեր սեփական ժողովրդին, հարգեք սեփական ժողովրդին, մի սադրեք ժողովրդի դեմը, մի կնացեք, ինչի համար եք քնում ձեր ժողովրդի դեմ, դուք այս ժողովրդի
ժողովուրդը ձեր աշխատավարձը ստանում այս ժողովրդի չարչարանքից իրենց աշխատանքի շնորհիվ դուք կարողանում գումար վաստակեք ձեր ընտանիքները պահեք մի ընտանիք դուք ունեք մի ընտանիք խաղ ակցիա անցկացնող ժողովուրդն են մի փորձեք այդ ժողովրդին դեմ գնացեք վաղը չէ միսօրը պատասխան եք տալու բոլորն են պատասխան տալու եթե մեր առաջ ժողովրդի առաջ պատասխան չտան Աստծո առաջ են պատասխան տալու սեփական ժողովրդի դեմ ինչ եք կիրառել եւ ինչ եք փորձում կիրառել սեփական ժողովրդի դեմ ես դա եմ ուզում իրանք հասկանան որ իրանք էլ մի ժողովրդի մի մասնիկն են այսօր չի նշանակում համազգեստ են հակել բայց ինքն էլ են վաղը չէ միշտ պատասխան են տալու իրանց թորներին պատասխան տալու